Ողջույն սիրելի հյուրեր, ձեզ այսօր ողջունում ենք կետային բուժման գաղտնիքները սեմինարում։ Ձեզ կներկայացնեմ մի շատ հետաքրքիր մասնագետի, ով բազում տարիների փորձ ունի եւ իր փորձառությամբ շատ մարդկանց ոտքի է կանգնեցրել։ Այդ մասնագետը, ով տիրապետում է կետային գաղտնիքներին, Անահիտ Դավթյանն է, ով ունի շուրջ 30 տարվա փորձ եւ այսօր իր փորձով կկիսվի մեզ հետ։ Մեր սիրելի բանախոսը Անահիտ Դավթյան, խնդրում եմ համեցեք։ Խնդրում եմ եկեք նախնական պայմանավորվենք, հարց պատասխանը թողնենք վերջում, որտեղ ես վստահ եմ, դասախոսությունից հետո դուք ձեր ամբողջ նյութի սպառիչ պատասխանը ստացած կլինեք եւ հետո անհատական հարցերով ձեր հարցերը կուղեք։ Բարի երդ։ Բարի երեկո, սիրելի ներկաներ։ Շնորհակալ եմ, որ եկել եք եւ ծանոթացել եք, հետաքրքրվել եք այս նյութով։ Այսօր պետք է ներկայացնեմ կետային բուժման գաղտնիքները։ Մինչև այդ ամեն ինչին անցնելը ես ուզում եմ ձեզ պատմեմ կետային բուժման կարևոր պատմությունը։ Տարիներ առաջ, երբ ես ուսանող էի, գրադարանում վերցնում եմ մի գիրք, որի վրա նկարված էր մի փոքրիկ այսպիսի դեմք եւ կետեր։ Ուղղակի ուսումնասիրում եմ, մի փոքր նայում եմ եւ դնում եմ մի կողմ։ Մի քանի օր անց ես հասկանում եմ, որ ինչ-որ բան է փոխվել եւ ես ահավոր անհանգիստ եմ, ինֆորմացիայի կարիք ունեմ, շատ եմ ուզում ավելի խորը ինֆորմացիայի տիրապետեմ, մի խոսքով, եւ ինֆորմացիա չկար։ Ինձ բերում են գիրք, որի հեղինակը Լուսանն էր, փայլուն մի գիրք, որտեղ շատ մանրամասը ներկայացված էր ասեղնաբուժություն, կետային մերսումներ տարբեր։ Ես սկսում եմ խորությամբ ուսումնասիրել։ Ուսումնասիրելուց հետո արդեն հասկանում եմ, որ ուզում եմ աշխատել, փորձել։ Որոշում եմ այդ ասեղնաբուժության կետերով, մատներով աշխատել, ոչ թե ասեղով, որպեսզի ծակոց չլինի, մաշկը չվնասվի եւ այլն։ Երբ արդեն իմ վրա փորձեր անելուց հետո հիմա մտածում եմ, լավ, ում բուժեմ, ով կթողնի ինձ, որ ես իրեն բուժեմ, հայացքս ընկնում է մորս, ով միանգամից զարմացած նայում է ինձ ու ասում է, խեղճացած, ահավոր խեղճացած, ասեց, Անահիտ, որոշել ես առաջինը ինձ բուժես, ես գլխով եմ անում եւ այդ պահից ամեն ինչ փոխվեց իմ կյանքում մինչեւ հիմա։ Ինձ թվում է սա իմ ստացած նվերներից ամենամեծն է, նվեր չէ, պարգև, երկրային պարգև, իրոք, որը երկնքից եկավ։ Հիմա ձեզ ուզում եմ մի փոքրիկ ինֆորմացիա տալ, ես արդեն գիրքը համարը ավարտում եմ, գրում եմ գիրքը, եւ այդ իմ գրած կետային բուժման գաղտնիքները գրքից ուզում եմ մի փոքրիկ հատված կարդալ։ Մարդը երկնքի եւ երկրի միջև։ Մենք կանգնած ենք երկու ուժերի միջև։ Երկրային ուժի, որը ծնում է մեր մարմինը, եւ երկնային ուժի, որը շնչում է մեր հոգին։ Մեր ողնաշարը, մեր մեջքի սյունը, հենց այս երկու աշխարհներին կապող կամուրջն է։ Այն սկսվում է երկրից, սրբոսկրից, որտեղ ծնվում է ուժը եւ բարձրանում է վեր դեպի գագաթ, որտեղ ապրում է միտքը, գիտակցությունը եւ մեր կապը գերագույն բանականության հետ։ Երբ աշխատում եմ մարդու մարմնի հետ, ես նրան իբրև մարմին, միայն մարմին, երբեք չեմ նկատում։ Ես տեսնում եմ նրան որպես կենդանի ուղի, որի մի ծայրում երկիրն է կայունությունը, նյութը, արմատները, իսկ մյուս ծայրում երկինքն է, լույսը, գիտակցությունը, նպատակը։ Եվ երբ դիպչում եմ մի որևէ կենսական ակտիվ կետի, ես գործ ունեմ այդ ամբողջ կապի հետ։ Բուժում եմ ոչ թե պարզապես ցավը, այլ կապը,
որը մարդուն վերադարձնում է իր ամբողջականությանը։ Այս սեմինարը նվիրված է այդ ամբողջականության վերադարձին, որը կետային բուժման ամենամեծ գաղտնիքն է։ Կետային բուժման մեթոդի էներգետիկ եւ հոգեվոր հիմքը ես ձեզ ներկայացրեցի։ Հիմա մի քիչ մանրամասնորեն ներկայացնեմ։ Սա մենք ենք մեր կետային սխեման։ Այստեղ որ տեսնում եք, այսպես ուղիներով գալիս է եւ վրան կետեր։ Սա էներգետիկ ուղիներն են, մերիդիանները, որտեղ այն բոլոր կետերն են, որոնց վրա ես աշխատում եմ։ Գոյություն ունեն 1700-ից 1600 այսպիսի կենսական ակտիվ կետեր եւ գոյություն ունեն 12 այսպիսի ուղիներ մերիդիանային։ Հիմա մեր սխեման կարող ես Սա արդեն մեր էներգետիկ սխեման է։ Այստեղ, ինչպես տեսնում եք, այս գունավոր գծերը որ կան, մերիդիաններն են եւ իրենց վրա հենց կենսական ակտիվ կետերը։ Այս 12 մերիդիանների վրա գոյություն ունեն միայն 600 կետեր, որոնց վրա աշխատում են։ Այստեղ կապն է մերիդիանների եւ ներքին օրգանների հետ։ Այս կետերը ազդակներ են, որոնք կարողանում են ինֆորմացիան վերցնել, ազդակները վերցնել նյարդային ուղերից եւ փոխանցել համապատասխան օրգաններին։ Սա սիրտն է, կարմիր գույնը, սիրտը, տեսնում եք, ինքնին համապատասխանում է արդեն կարմիրը։ Սիրտը եւ արյան շրջանառությունը։ Սա արդեն լյարդն է, սա փայծախը եւ ստամոքսը, լեղապարկը եւ երիկամի համակարգը միսուկիների հետ միասին։ Ուրեմն մերիդիանների միջով անցնում է կենսական էներգիան, այդ հոսքը էներգետիկ։ Երբ այդ հոսքը բաղկացած է երկու էներգիաներից, ին եւ յան։ Ինը դա կինն է, կանացի էներգիան է, որ հանգստացնող է, իսկ յանը արական ու չգիտեմ ինչու ուժեղացնող, ակտիվացնող էներգիան է հենց։ Երբ մարդը հիվանդանում է, վատ առողջ է դառնում, պատճառը այս երկու էներգիաների հավասարակշռության խախտումն է։ Պետք է ին ու յան էներգիաները ցանկացած ամեն մի բջջում հավասարակշռված լինեն, որպեսզի մարդը լինի գերարարիչ։ Ուրեմն այստեղ տեսակ չէ, սա ցանցն է մեր գլխուղեղը։ Ինչպես տեսնում ենք, ամենաշատ հոսքերը վերևից են իջնում գլխուղեղից, այստեղ էլ մենք կարող ենք ասել, որ գլխուղեղը շատ գերիշխող դեր է տանում, որովհետև նա իշխում է բոլոր մերիդիաններին։ Տեսնում եք ինչքան շատ է։ Անցնենք։ Լավ, չեմ հիմա։ Ուրեմն կետային բուժումը իրենից ինչ է ներկայացնում։ Կետային բուժումը, որն առավել հայտնի է որպես ակուպրեսուրա, հիմնված է այն գաղափարի վրա, որ երբ մատի այս բարձիկներով ուղղահայաց ազդում ենք տվյալ կենսական կետի վրա, մենք բարելավում ենք կենսական էներգիան, մարդու կենսական էներգիան եւ խթանում ենք օրգանների աշխատանքին։ Այս մեթոդով բուժել եմ բազմաթիվ հիվանդություններ եւ ինձ համար ամենազարմանալին եւ հեքիաթայինը դա խլությունն էր, որ ես կարողացա 5 տարեկան տղային վերադարձնեմ իր լսողությունը, ով բացարձակապես չէր լսել։ Ու երբ աշխատում էի, հայրը ասեց, որ շատ դիմացկուն չի, շատ կարող է արտասվել, բացարձակ չի արտասվել, տղամարդու նման մինչև վերջ դիմացել է եւ այս բոլոր կետերի վրա եմ աշխատել, ամենաշատը մեջտեղի ներքին ականջի կետի վրա։ Հիմա ես ցույց կտամ, սա տեսնում եք։ Ուրեմն մինչև
մինչև ականջի հետ կապված ցանկացած հիվանդություն կամ խնդիր բուժելը, ես պարտադիր անդրադարձել եմ քնային զարկերակին։ Քնային զարկերակ ինչու՞, որովհետև քնային զարկերակը այսպես անցնում է եւ սնուցում է արյան շրջանառությունը կարգավորում է ականջում։ Լսողական նյարդը երբեմն սկսում է խնդիրներ ունենալ, երբ որ արյան շրջանառությունը սկսում է նվազել կամ դադարել։ Գետային բուժման միջոցով կարող ենք բուժել։ Ենթադրենք լսեց, երեխան լսեց, բայց երեխան չի կարողանում ընկալի ինֆորմացիան։ Բառը մեխանիկորեն չի կարող ասի, որովհետև չի արտասանել։ Իրեն պետք է լոգոպեդ։ Հրաժարվեց, լոգոպեդ բերեցին, հրաժարվեց, ասեց ես ուզում եմ, որ դու անես։ Ստիպված լոգոպեդություն գնացել եմ սովորել եմ, մի ամիս հետո նոր ես իր հետ արդեն սկսեցի գերմանական մեթոդը կիրառել, որ այսպես ձեռքը դնում է, դուք էլ կարող եք անել, սա շատ աշխատող մեթոդ է, եւ երեխայի ձեռքը դնում եք ձեր բինջի տակ եւ ասում եք տառը։ Ենթադրենք ռ չի կարող ասել, ասում եք ռ, 2 վայրկյան հետո ասում է ռ։ Կամ ցանկացած տառ։ Սա գերմանական մեթոդն է։ Ձեռքը Ես երեխան եմ, թե դու երեխան ես, ես լոգոպեդն եմ, հիմա ձեռքը երեխայի դնում եմ այստեղ եւ ասում եմ ռ։ Ես պիտի կրկնեմ։ Դու մի անգամ ասում ես ռ։ Նույն ձևով, այսինքն այս հաղորդման միջոցով ձեռքի։ Սա գերմանական շատ մեթոդ է, այսպես ռ կամ ինչ-որ մի տա, պես ասում եմ և պես կրկնում է։ Շատ հետաքրքիր էր, գիտեք ինչը, որ այս տղան, երբ սկսեց սովորել խոսել նաև, նկարեց ինձ։ Նկարեց, ես ապշած էի, 5 տարեկան տղան նկարում է ինձ, արև, վերևում, ինչ-որ մի թել, արևից եկող ու իմ ականջի վրա, իմ մատի հետ։ Պատկերացնում եք, 5 տարեկան երեխան, ես ապշած էի։ Ինչպես էր ընկալել մեթոդի իմաստը ամեն ինչը։ Ուրեմն լսողությունը բուժելուց հետո պարտադիր ինչու եմ ուզում ուշադրությունը հրավիրեմ մեր բոլորի, ուզում եմ սովորեցնեմ նաև այստեղ մատով որ դնում եք, տեսնում եք զարկ, թփ-թփ-թփ-թփ-թփ-թփ, դուք էլ դրեք, փորձեք, հենց աչքից եկող գծի վրա քնային զարկերակն է, երբ որ դուք զարկը զգացիք, պետք է մատների այս ուղղահայաց ձևով այսպես դնում եք իրա վրա և փնտրում եք ցավը։ Սա շատ կարևոր է։ Սա շատ կարևոր է մեր բոլոր օրգանների ֆունկցիոնալությունը և ամեն ինչը ապահովում է քնային զարկերակը։ Քանի որ քնային զարկերակը 80% արյան շրջանառությունը ապահովում է գլխուղեղին, այդքանով նա կարևոր է, որպեսզի մենք ամեն օր անդրադառնանք և երեխաներին է սովորեցնենք։ Երբեք չվախենաք, ես հիմա ինչ որ ասում եմ, պատասխան կարող եմ տալ այս խոսքերիս համար, բոլորը կարող են զբաղվել գետային բուժմամբ։ Ուղղակի պետք է դնել և ազդել տարբեր տեղեր։ Եթե դուք հանկարծ մի որևէ կետի վրա դրեցիք և մտածում եք սխալ եմ արել, չկա այդպիսի բան։ Կամ ցավ կա այդ կետում, կամ չկա։ Եթե ցավ կա, ցավը դա օրգանիզմի պատասխանն է։ Եթե ցավ կա, դուք ուրեմն բուժել եք մի որևէ օրգան, մի որևէ օգուտ եք տալիս ձեզ։ Եվ սա հնարավորություն կտա, որպեսզի փոքր տարիքից երեխաներին սովորեցնել, որ խնդիրներ չունենան, մեզ էլ։
Ուրեմն ուզում եմ հիմա խոսել ողնաշարի մասին։ Ողնաշարը շատ մեծ կապի մեջ է մեր բոլոր օրգանների հետ, բոլոր։ Որպեսզի մենք ունենանք առողջ մարմին, պետք է ունենանք առողջ ողնաշար։ Պատկերացրեք, սա տեսնում եք, պարանոցային հատվածն է, C1-ից C7, համապատասխանում է տեսողությանը, լսողությանը և վահանաձև կեղծին։ Մենք այս կետերի վրա ազդելով, իսկ ինչպես ենք ազդում ենք հենց այս հատվածին 1, 2, 3, իրենց անմիջապես երկու ողերի արանքում դնում ենք և կողքից ենք ազդում։ Երբ ցավը անցնում է, մենք արդեն դադարեցնում ենք սեղմումը։ Այսպես 12 օր։ Սա ես ներկայացնում եմ իմ մեթոդը։ Եվ սա կետային մերձում չի, սա կետային բուժում է, որը ստեղծել եմ ես, ինչու, որովհետև կետային մերձում, երբ որ այսպես թխթխկացնում ես, պտտում ես, հեռացնում ես անընդհատ և կապ չունի թե այդ մեխանիզմը, թե դու հաջորդը որ կետի վրա պետք է աշխատես, դա մերսում է, բայց երբ դու բուժում ես հիվանդություն, ոչ թե թեթևացնում ես, մկանային լարվածությունն ես արդեն փչացնում, դա արդեն կոչվում է բուժում, որովհետև դու պատասխանատու ես, դու բուժում ես որևէ օրգան, ներքին օրգան, թե օրգան համակարգից որևէ մեկ։ Ես ինչպես եմ աշխատում։ Երբ բուժարուն գալիս է, պատմում է իր խնդիրների մասին, ես սկսում եմ ախտորոշել, կետային ախտորոշում եմ անում, բայց ոչ թե միայն ենթադրենք լյարդի մասին է խոսում, ոչ թե միայն լյարդը, այլ այն օրգան համակարգի բոլոր օրգաններն եմ ես ախտորոշում, որոնք կապված են լյարդի հետ։ Որովհետև եթե ես բուժեմ միայն լյարդը և այնտեղ խնդիր լինի ենթաստամոքսային գեղձի հետ կամ լեղապարկի հետ խնդիր լինի, ես արմատական բուժում չեմ ունենա։ Այսինքն մի որոշ ժամանակ հետո նորից կկրկնվի այդ խնդիրը և նորից բուժարուն հետ կգա։ Ուրեմն բուժումը տևում է 12 օր, ընդմիջում բացարձակապես չկա, ամեն օր։ Բուժումը արվում է տաք սենյակում և բուժարուն պետք է տաք միջավայրում լինի, տաք հագնվի, ջուրը անգամ որ խմում է, սառը չկարելի, սենյակային ջերմաստիճան կամ մի քիչ տաք։ 12 օր հետո, արդեն երբ որ նայում եմ, տեսնում եմ մի ամիս ընդմիջում ենք անում, մի ամիս հետո արդեն երբ որ գալիս է նորից ստուգվելու, ես ստուգում եմ իրեն և որ կետի վրա որ մնացել է խնդիր, ցավ, միայն բուժվում է այդ կետը։ Երբ այնտեղ էլ չկա ցավ արդեն, այդ խնդիրը չի վերադառնում։ Երբ որ վերջնականապես բուժել ես, ոչ մի ցավ չկա։ Հիմա անցնեմ շարունակեմ իմ կենսաբանական կապը ներքին օրգանների հետ ողնաշարի։ Ուրեմն սա մեր, տեսնում եք, ոտքային հատվածից վերև, կրծքային հատվածն է, TH1-ից TH12-ը։ Համապատասխանում են, մենք նայում ենք։ Ինչին է համապատասխանում։ Տեսեք, ողնաշար, դիմացի ինչ է, շնչառական օրգաններ, սիրտ, չէ, թոքեր, այսինքն հենց անմիջապես համապատասխան պրոյեկցիայով պետք է սկսենք բուժել։ Երբ այս հատվածները բուժեցինք, ինչու ենք բուժում ողնաշարը։ Ողնաշարը բուժում ենք, որովհետև ողնաշարը պաշտպանում է ողնուղեղը։ Ողնուղեղը նյարդային համակարգի կենտրոնական մասերից մեկն է։ Հենց այդ մասերից դուրս են գալիս ողնաշարային նյարդերը, նյարդարմատները։ Նյարդերը երբ որ դուրս են գալիս այս անկյուններից,
իրենք գալիս են դիմաց, այսպես գալիս են այս նյարդերը համապատասխան օրգան։ Եթե այստեղ ճնշվածություն կա, ճնշված է այս երկու ողերը սեղմված են, ճնշվածություն կա, այդ ազդակները չեն կարող ինֆորմացիա ոչ ստանան, բերեն, ոչ էլ տանեն, ոչ էլ հաղորդեն։ Այդ պատճառով մենք պետք է պարտադիր ողնաշարը բուժենք, որպեսզի կապը ազատ լինի։ Որ կապը, այն կապը, որ երբ որ ճնշում ենք մի օրգանի, ենթադրենք կենթաստամոքսային գեղձի կետի վրա եմ աշխատում, ինչ է լինում։ Նյարդային ազդակով եկավ դեպի ողնաշար, այստեղից ողնուղեղը ստանում է ինֆորմացիան, բարձրացնում է գլխուղեղ եւ գլխուղեղը հրաման է տալիս, որպեսզի այնտեղ կարողանա կայունացնել, այսինքն միանա ինքնաբուժման օրգանիզմի, մարմնի ինքնաբուժման մեխանիզմը։ Մեր մարմինը ունի ինքնաբուժման անհամար պաշարներ։ Ուղղակի մենք պետք է ճիշտ ձևը սովորենք եւ կարողանանք ներկայացնել, օգտվել եւ ուրիշներին բոլորին սովորեցնենք։ Այդ ժամանակ մենք ունենանք շատ առողջ հասարակություն բառը չեմ ասում, արմատը հասարակն է։ Ես ուզում եմ ասեմ, ունենանք առողջ սերունդ։ Հիմա մյուս հատվածին եմ ուզում անցնել։ Գոտկային հատված, ամենա ցավոտ եւ ամենակարևոր հատվածը, շնորհակալ եմ, որ բոլորը խնդիր ունեն։ Ինչու ունեն խնդիր, որովհետեւ մենք սխալ ենք նստում։ Մենք գիտեք ինչպես ենք նստում, 90 աստիճանը խախտելով։ Երբ նստում ենք այս աթորին, երբ նստում եմ, պետք է հենվեմ, այստեղ ոչ մի տարածություն չի մնալու, ամենաներքերի հատվածում, կոճուկային հատված, պետք է պպած լինի այս ներքերի մասը։ Ինչու ամեն, որովհետև երբ ես այսպես նստեցի, պատկերացնում ենք, այսպես եմ նստել։ Ես ոչ թե նստատեղի վրա եմ նստած հիմա, այլ ոչ մի բանի վրա նստած չեմ, ես հենված եմ նստատեղի մի որոշ փոքր հատվածի վրա, իսկ սա օդի մեջ է։ Եվ ամբողջ այդ ծանրաբեռնվածությունը ընդունում են այդ փոքր հատվածի վրա։ Դրա համար ամենակարևորը, որ պետք է ուղիղ նստել։ Երբ ուղիղ ենք նստում, մենք խնդիր չունենք։ Ավտոմեքենայի մեջ, պետքին, որ նստած են, մեծամասը բոլորը խնդիր ունեն, ողնաշարային խնդիրներ, աճառների խնդիրներ։ Ուրեմն գոտկային հատվածը համապատասխանում է մեր այս հատվածին։ Այստեղ ինչ ունենք։ Ունենք աղիքներ, չէ, աղեստամոքսային համակարգ, ունենք այլ ինչ ունենք։ Սեռականը մի քիչ ավելի ներքև է, սրբանային հատվածում է։ Ունենք երիկամի ներքևի հատվածները, այս հատվածում։ Սա հենց նկարն է, որ կենսական այս կապը ողնաշարի եւ մեր ներքին օրգանների հետ այս կապը։ Տեսեք, սա մեր կերակրափողն է, ցանկացած այստեղ տեսնում եք, այս բոլոր ողերի վրա, եթե մենք ազդենք, մենք ունենանք առողջ կերակրափող։ Իսկ ինչու առողջ կերակրափող չունենք, որովհետև մենք սնունդը չենք ծամում։ Մենք մեծ կտորներով կուլ ենք տալիս։ Եվ ինչ է տեղի ունենում, կծկողականությունը, որ պետք է ամեն վայրկյան լինի, որպեսզի կարողանա անշրջանառությունը կարգավորվել, թթվածնով հարստանա, որպեսզի կարողանա սնունդ տալ։ Դրա համար մենք պետք է այս ամենավերևի ողից, այստեղից սկսենք աշխատել մինչև այստեղ։ Եվ արդեն մենք գիտենք լյարդը, ենթաստամոքսային գեղձը,
աղիները, ամբողջությամբ բարակ աղիները, ուղիղ աղիքը, հաստաղիքը, բոլոր խնդիրները լուծելու համար մենք պետք է բուժենք ողնաշարը։ Բայց ողնաշարը մենք չենք կարող բուժել, քանի որ մեզ համար դժվար է։ Մենք չենք կարող այսպես պահել, չէ՞, եթե ինքնաբուժմամբ զբաղվենք, մենք կարող ենք դիմացից անել այդ նույնը։ Եթե ես աշխատում եմ այս կետերի վրա, սա նույն ողնաշարային սյունն է, ուղղակի այս մյուս կողմից։ Այս կլոր ամբողջությունը կարող ենք այս բոլոր կետերի միջոցով նույն խնդրի լուծումը ունենանք, ինչ որ մեջ կստանանք։ Սա է սեռական օրգանների կապը եւ ոտքերի վերջույթների նյարդերը, դրանց պատասխանատուն արդեն սրբանային հատվածն է, այն ամենաներկևի կոճկային այն փոքր հատվածը, որը ունի 4 խող։ Այսքանն է, եթե դուք հիմա ինձ հարցեր տաք, ես ձեր հարցերին կպատասխանեմ, ինձ թվում է ավելի լավ է, որ հարցերին պատասխանեմ։ Չէ՞։ Հենց այդ կարիվայի կետերին անդրադառնայինք։ Լավ, որոշ կետեր սովորեցնեմ։ Ուրեմն այս կետը, ուզում եմ սովորեցնել այս կետը, հենց անմիջապես մեջ տեղի հատված։ Ծալեք անմիջապես մեջ տեղի վրա, այսպես ենք ազդում, տեսնում եք։ Մենք ամեն օր պետք է աշխատենք այս կետի վրա։ Այս կետը վախի կետն է, նախանձի, որովհետև մենք հաճախ չգիտենք, որ մենք նախանձում ենք։ Ուրեմն վախի կետը բուժելու համար մենք պետք է մի ամբողջ լարկ բուժենք, որ այդ վախի խնդիրը լուծենք։ Մարդը երբ է վախենում, երբ որ անհասկանալի ինչ-որ բան է լինում, չէ, իր հետ։ Երբ որ անգամ այն ամենավատ բանն է եղավ եւ ինքը տեսավ, հասկացավ, խնդիր չի։ Բայց երբ չես հասկանում, անհասկանալին սարսափելի վախեցնում է։ Երբ ենթադրենք ինչ-որ վթար եղավ, դու վախեցար կամ բան, երբ որ դու անմիջապես ես պահում այդ կետի վրա, դու երբեք խնդիր չես կարող ունենալ, բարդություններ, հետևանքներ որպես։ Հետո էլ, եթե անգամ 5 օր հետո ես անում, 10 օր հետո, կապ չունի, միևնույն է, դու կարող ես այդ խնդիրը լուծել, որովհետև տեսեք, այս կետից մենք գալիս ենք, այսպես, որ ենք գնում դեպի քնային զարկերը։ Տեսնում ենք։ Այսինքն, այս մի կետով մենք կարողանում ենք այրաշրջանառությունը կարգավորել այստեղ։ Նախանձի մասին երբ խոսում էի, ուզում եմ ասել, որ նախանձը, երբ նախ անձը, երբ որ բառակազմական վերլուծության ենթարկում, նախ մենք կարևորում ենք մեր անձը։ Ենթադրենք ես պատմում եմ ինչ-որ աշոտից, դուք ասում եք, այդ աշոտի արածը տեսել ես, իմը չէ, մի անգամ սա նախանձ է, որ դու չես կարողանում անգամ լսել, մինչև վերջ ինչ է ասելու։ Եվ հենց այդ պահին մեր օրգանիզմում խնդիր է լինում, այրան շրջանառությունը սկսում է վատանալ։ Ամեն ինչ կապված է այրան շրջանառության հետ։ Երբ այսինքն այդ ին ու յան էներգիաները հավասարակշռությունը խախտվում է արդեն։ Եվ սկսում է արդեն ինչ-որ մի օրգանիզմ։ Երկուսիներ կարող ես անել, ոչ մի խնդիր չկա, երկու կողմերում է։ Ձեռքը բաց վիճակում, թե ծալած վիճակում սեղմեն։ Բացարձակ կապ չունի։ Քեզ երբ ինչպես որ դու կարող ես ազդել իր վրա, ոչ մի շնորհություն չունի։ Այս մեթոդը ամեն ինչ թույլ է տալիս։ Տեսնում եք այս կետը։ Երբ շնչահեղձ եք լինում, ինչ-որ մի բան կուլ տվեցիք ու խեղդվում եք, արդեն էստեղ է, հենց այդ կետի վրա, որ մի փոքր կրանում եք և սեղմում եք, խնդիրը լուծվում է տեղով,
որ այդ խփել ինչ որ անում են, կարելի է դա չանել, մի անգամից հենց այդ կետի վրա ազդել։ Տեսնում եք, որտեղ հենց այս այ հենց այստեղ։ Ապալու այլ սեղմելուց այլ էս կետը։ Ցավում է, որովհետև միշտ մենք իրեն սեղմում ենք, մենք իրեն խանգարում ենք, ճնշում ենք, որովհետև սխալ ենք նստում, սխալ ենք խանգարում։ Ուրեմն բացի դրանից մենք ստանում ենք թթվածին այս կետով, որովհետև արյունաշրջանառությունը անմիջապես կարգավորվում է եւ թոքերում եւ բրոնխներում, բրոնխի ծաղ։ Սա, որը գտնվում է պորտից վեր։ Երբ ինչ-որ դիտում ենք մենք, ամեն ինչ կերել ենք եւ ծանր ենք զգում, ծանր է, ծանրամաս է, մենք կարող ենք այս կետի վրա ազդել, սա պորտից մի մատ, մի ցույն, վերև, ուղիղ վերև, երբ որ դուք աջ կամ ձախ, եթե աջ կողմն եք գալիս, արդեն դա 12 մատնյա աղիի հատվածն է, որ լեղին, լեղապարկը, լեղածորանը մտնում է այստեղ։ Լեղին անցնում է 12 մատնյա աղի, որպեսզի կարողանա մարսողություն ընթանա։ Եվ ձախ կողմից արդեն ենթաստամոքսային գեղձի հյութը, էլի պարտադիր, պետք է այդ խողովակով գա 12 մատնյա աղի այդ հատվածը, պարզապես այստեղ պակասում է 12 մատնյա աղի հյութը, հեղուկը, 3 հեղուկներ են պետք, հյութեր, ենթաստամոքսային գեղձի, լեղապարկի, լեղին և 12 մատնյա աղի հյութը։ Այս երեքից որևէ մեկն էլ եթե բացակայում է, մարսողությունը թերի է։ Երբ որ պահում եք այդ կետի վրա, երկու կողմից էլ կարող եք անել և իր վրա և երկու կողմերից, այստեղ նույն ուղղության վրա երկու կողմերից։ Մենք ունենանք լիարժեք մարսողություն, լիարժեք, երբեք այս հատվածը, որ սկսում է ուժել, չի լինել։ Այս կետը էլի զարկերակի հետ է կապված, ինչպես տեսնում եք, հենց պահում եք էլի իր վրա, թևի բոլոր ցավ, մկանային խնդիրներ, ուսային ցավերը բոլորը կարող են հանգիստ կարգավորել։ Հենց այս հատվածում մեջտեղ։ Սա էլի զարկերակը որ գալիս է ներքև, հենց այս կոճի մոտ։ Մեր ոտքի մատները, երբ որ կան, որ այսպես կծկված են և չես կարողանում բացել, այս կետի վրա աշխատելով, արյունը միանգամից այդ երակներով անցնում է մատներ և սկսում են աշխատել մկանները։ Այս կետը, ասում են, որ եթե այս կետի վրա ամեն օր աշխատեք, շատ երիտասարդանաք, երիտասարդացման կետն է համարել։ Ծնկահոդից մի փոքր վերև, այս կետն է։ Ծնկահոդից վերև։ Հա, այս ծնկից վերև, ծնկից մի փոքր վերև է, և այս ճակատի այս կետը կենտրոնացման կետն է։ Երբ չեք կարողանում կենտրոնանալ, ինչ-որ անընդհատ ցրված է ձեր միտքը, չեք կարողանում կենտրոնանալ, այս կետի վրա այսպես ճաշում եք գործադրում և ցավում է։ Եթե հիմա գտնեք, կտեսնեք, որ էլի ցավում է։ Կապված է էլի աչքի տեսողության համար է շատ լավ այս կետը, թուխուղեղի ցանկացած խնդիրները կարգավորելու համար։ Հաջորդ էլի կա։ Երևի հարց պատասխանով ով կուզի իրան դիագնոստիկա անեք, ինչ խնդիր անհանգստացնում իրան, փորձնական, որ կասկածում եք ինչ-որ խնդիր ունեք, կխնդրենք մեր Անահիտին կամավոր ուզում կա իրան տեստավորումը անենք։ Չէ, հիմա լուրջ, ինչ, մի րոպե, հիմա ես կներես, ես ուզում եմ մի հատ ճշտենք, ես ինչ որ պատմեցի, բացատրեցի ձեզ, որևէ հարց, ինչ հարց մնաց, ինչ հարցեր ունեք իմ ներկայացրած զեկույցից։ Ուզում եմ հարցնեմ, ինչ որ ողնաշարի հետ կապված առաջին ինչու 12 օր,
որովհետև 12-ն են մերիդիանները, էներգաուղիները 12-ն են, պարտադիր դրա համար 12, որովհետև 12-ից հետո էլի ես 12 անում, բայց եթե ցավ չկա արդեն կետի վրա, դադարեցնում ես, 3 օր ես բուժում, բայց եթե պետք է աշխատես ցավ կա, 12 օր պարտադիր։ Չունեք հարցեր։ Օրինակ Հա, լավ, ասա։ գիտեմ որ ապիկը շատ հարգված գիտնականներ դարձյանը եւ ինքն էլ էր զբաղվում այս կետային ինչ-որ բաներ իրենից օրինակ իմացել ես թե ուղղակի այդ Չէ, չէ, ինքը չի զբաղվել, ինքը ուղղակի այդպիսի պատմություն կար, ես իրենց տանն էի, ուներ ինքը ականջներում ցավ ուներ, ես այդ ժամանակ բացարձակապես տեղյակ չէի, թե ինչ է կետը, ինչ է կետային բուժիչությունը, ուղղակի այսպես պահել եմ ականջները, սիրում էի պապիկ ջան, ու ասեց, այս ինչ է կատարվում, այս ինչ տակ, այս ինչ տակություն է, ու այդ իր ընկերը, որը գիտնական էր, ինչ-որ մի հատ փոքրիկ ձող ուներ մոտը, սև հենց, էբոնիտի ձող, վրդի կտորով շփում էր, լիցքեր էր առաջացնում, ու այսպես այդ ցավոտ տեղերը պահում էր, ու ասում էր շատ է օգնում, բայց ես այդ ժամանակ գաղափար չունեի, որ ես այս պետք է վերցնեմ, տերը լինեմ այս բժշկության, չէ։ Պարզապես այդ կենսաէներգիան և այդ կենսաէներգիան բոլորս ունենք, որովհետև եթե մեր միտքը, ուզում եմ շատ ուշադրություն հրավիրեմ այս մտքի հետ, վրա, որ երբ մեր միտքը տեղում չէ, մեր հարևանի կնոջ վրա է, թե որ մեքենա նստեց, ինչ արեց, մենք այդքանով զրկվում ենք, այ մի դատիր, որ չդատվես, դու դատվում ես, որովհետև դու այդ ժամանակ կարող ես այնպիսի ինֆորմացիա ստանաս վերևից, որ ամբողջ կյանքդ կփոխի։ Դրա համար պետք է մենք մեր մեջ լինենք։ Անայն հարցում գլխի այս մասում արդյոք կետ չկա, որը կարող օգտակար լինել, ասենք գնալ դասեիկանները։ Բոլոր կետերը կապված են հենաշարժողական ապարատի հետ։ Դու տեսար, որ ես ցույց տվեցի, այդ բոլոր մերիդիանները իջնում են գլխուղեղից եւ այդ մերիդիանների վրա 600 հատ կետ կա, պատկերացնում ես, ամեն մեկը համապատասխան գնում է իր օրգան կամ ներքին օրգանը։ Այսա, տեսնում ես։ Ինչքան շատ են։ Միայն ողնաշար եւ գլխուղեղ։ Տես, ողնաշարից ինֆորմացիան ողնուղեղով բարձրանում է դեպի գլխուղեղ, գլխուղեղը վերևից հրաման է տալիս։ Ինչպես որ ընդհանրապես ընդունված է, միշտ հրամանները վերևից է լինում։ Քնելու համար ոչ մի դիրք չես կարող ասել, որն է ճիշտը։ Ամեն մարդ ինքը պետք է որոշի, սովորի, որովհետև շատ դժվար է։ Ենթադրենք, երբ որ դու աջ կողմի վրա ես քնում, չէ՞, աջ կողմի վրա երբ քնում ես, խնդիր է, ճնշում ես։ Ձախ կողմի վրա լյարդի վրա ես ճնշում։ Ձախ կողմի վրա ես քնում, սրտի վրա ես ճնշում, չէ՞։ Լավ, ողնաշարի վրա ընդհանրապես չի կարելի քնել։ Ինչ դիրք մարդը վերցնի։ Դրա համար, որ դիրքը, որ հարմար է, ամեն մարդ ինքն է ընտրում այն դիրքը, որը հարմար է իրեն։ Իսկ ընդհանրապես ասում են աջ կողմի, ձախ կողմի վրա, բայց ինձ համար դա ճիշտ չի։ Դուք հարց ունեք։ Իսկ ոտքի տակի կետերը Այո, օգտագործում եք դուք երբ որ ես օգտագործում եմ, բայց իմ մեթոդը անմիջապես ես ոտքի տակից ոչ թե լսողական ապարատն եմ բուժում, այլ բուժում եմ հենաշարժողական իր ոտքին վերաբերվող հատվածները, ոտքին։
որովհետև պատկերացրեք, երբ որ ոտքից պետք է գա հասնի այստեղ, չէ, ես անմիջապես իրեն ուղարկում եմ այսպես։ Շատ կարճ։ Այսինքն պետք է աշխատել, իմ մեթոդը տարբերվում է հենց որ տեղային եմ ես անում, տեղը, հենց այդ հատվածը ամբողջական բուժում է ստանում։ Եվ ես բուժել եմ ոտքի տակից առաջին անգամ ասեցի, որ այդ կետերի վրա էի աշխատում, բայց հասկացա, որ ես պետք է փոխեմ, որովհետև երևի մի 4-5 անգամ 12 օր պետք է բուժարուն մոտենա ինձ, որովհետև շատ դանդաղ է ազդում ոտքի տակից, երբ որ բուժում ես ականջը, խլությունների նկատի ունեմ։ Եվ ես սկսեցի անմիջապես օրգան, ականջն եմ բուժում ականջը։ Եթե կա ինչ-որ խնդիր գլխուղեղի հետ, արդեն գլխուղեղին եմ դիմում օգնության, գլխուղեղի վրա եմ աշխատում։ Նայած ինչ խնդիր է, խնդրից կախված։ Չունեք հարցեր։ Անունարար ամուսների հետ կապված քրականային հարցներ, այսինքն նույնինքը վարիկոզ ասված է, այս մեթոդը թույլ է տալիս բուժել նաև վարիկոզը, խոցանումը արյունատարանքների։ Ես այս մեթոդով իմ առաջին բուժարուն եղել է մայրս, առաջինը որ բուժել եմ իրեն, թրոմբ։ Ոտքի կոտրվածք ունեցավ մայրս եւ ապշելու բաներ, շատ մեծ թրոմբ ուներ եւ բուժվում էր բժշկի մոտ, 8-րդ հիվանդանոցում էր բուժվում։ Հիմա հայրս ասեց, անհարմար չի, չես կարող բուժես մորդ։ Ասեցի, դե պետք է գրություն վերցնեմ ձեզանից։ Առաջին անգամ եմ բուժում, ես չգիտեմ ինչ կլինի։ Դե հումոր եմ անում, բայց բուժեցի եւ շատ արագ կարողանում ես այդ հարցը լուծել։ Թրոմբի։ Դուք էլ կարող եք, վախենալու ոչ մի խնդիր չկա։ Ես ուզում եմ չմոռանամ եւ շատ կարեւորում եմ, ուզում եմ ձեզ սովորեցնեմ ինֆարկտի կետերը։ Ցանկացած մարդ, երբ որ ձեր մոտ վատ է զգում արդեն, դուք առաջին հերթին ինչ խնդիր որ լինի, երբ որ շնչառությունը վատ է, գունատ արդեն ուզում է պառկի, չի կարողանում կանգնել, դուք անմիջապես բարձրացում եք թևը ում վրա ցույց տամ։ Թևը բարձրացում եք այսպես եւ հենց այս մեջտեղի հատվածից, մեջտեղը անմիջապես այսպես բռնում եք ու իրար սեղմում եք դեպի ներս, մինչև վերջ։ Այս անելուց հետո ինֆարկտ պատկերացնում եք արդեն այդ հիվանդը որ կար, ես իրեն միակ հասկացա ինչ է կատարվում, բուժելուց հետո 4 ժամ եմ աշխատել այդ մի կետի վրա, մի 4 ժամ, չեմ վերցրել մատս, արդեն չգիտեմ մատս ներսում էր, և երբ որ արդեն վերջացրեցի քնելուց հետո որ արթնացավ, ասեց դու հասկացար ինձ ինֆարկտ էր խփում, ինքը զգացել էր, ապշելու բան էր, այս շատ կարևոր բան է, շատ կարևոր կետ է ու երկու կողմից էլ կարող եք անել, որը որ հարմար է, որտեղ կարող եք մտնել, անմիջապես մեջտեղի հատվածով։ Անդրնախը ինֆարկտային պահին, թե որ արդեն Եվ նախա, եւ հետո անգամ, ինչպես որ ինսուլտն են, չէ, բուժում, ինսուլտից հետո եւ ինսուլտից առաջ եւ այդ պահին։ Մեկ մի հարցում եմ, շաքարային դիաբետ կա։ Այո։ Անձը եւ ուշ գլխավոր իրանը շաքարային դիաբետ է, դեպքում որտեղ կարելի է այդ Շաքարային դիաբետի համար պետք է մենք անպայման առաջին հերթին պետք է կարգավորենք լյարդը, ենթաստամոքսային գեղձը, պարտադիր։ Ինչու համար, որովհետև տեսեք, եթե ամեն օր մենք այս կետերի վրա ասում ենք, որ ցույց տվեցի, այս ողքի կետերը որ ասեցի, 12 մատնյա աղիի վրա։ 12 մատնյա աղիի վրա, երբ որ մենք աշխատում ենք, մենք բուժում ենք լյարդը աջ կողմից եւ ձախը ենթաստամոքսային գեղձը ամբողջությամբ։ Մենք կարող ենք հենց այդ երկու կետերի վրա ենք աշխատում, իսկ եթե բարդացած է արդեն, լյարդը ամբողջական անում ենք նույն
ցանկացած հոդային խնդիրներ բուժելու համար պարտադիր բուժում ենք լյարդը։ Պարտադիր։ Ես նաև սննդակարգ եմ բուժարոյի նշանակում համապատասխան հիվանդության եւ խնդրի բարդության։ Ամենակարևորը գիտեք ինչն է, որ օրինակ հոդատապը, որ մենք ասում ենք հոդաբորբ կամ պադագրա, որ այդքան տարածված է մեր մեջ, մենք պարտադիր պետք է բուժենք եւ ոտքը, ենթադրենք բութմատը կամ ծնկահոդի, եւ խնդիրը պետք է բուժենք եւ պետք է բուժենք լյարդը։ Պարտադիր լյարդը այնպիսի օրգան է, ցանկացած ալերգիաները, եթե բուժում եմ, ես պարտադիր լյարդը, առաջին հերթին։ Լյարդը, հետո շնչուղիները, արդեն տարբեր օրգաններ։ Ասմայի դեպքում լյարդը չենք բուժում, ասմայի դեպքում բուժում ենք։ Ես բուժում եմ ընդհանուր ամբողջ շնչառական համակարգը, պարտադիր։ Այսպես գալիս եմ, բուժում եմ, քիթ, հետո հայմորյան խոռոչներն եմ բուժում, հետո արդեն իջնում եմ ներքև, քնայի զարկերակը պարտադիր։ Իջանք, այս նշիկներն եմ բուժում, իջանք ներքև, այս ամբողջ խողովակն եմ բուժում, որը պարանոցային ողերի հակառակ կողմն է, պետք է անպայման բուժել։ Եվ հետո արդեն անցնում եմ, բուժում եմ, ինչն եմ բուժում։ Կլմանակտը մարսողության համար, բայց բանը, ես բուժում եմ, ինչը, թոքերի մեջ ինչն է, բրոնխներ, պարտադիր, բրոնխներ եմ բուժում, թոքերն եմ բուժում և բացարձակապես էլ չի վերադառնում։ Եթե կան տարբեր ասթմաներ, օրինակ խոնավությունից առաջացող, տարբեր են, նայած թե ինչ խնդիր է, ուսումնասիրելուց հետո արդեն նոր ճիշտ բուժում ես անում։ Իսկ օրինակ քնելու պրոբլեմ ունեցողն է, որ ավելի հեշտ քնի։ Քնային զարկերակ միայն։ Եթե ամեն օր քնային զարկերակի հետ աշխատես, դու շատ արագ ես քնելու։ Գլուխդ հանգիստ, շատ կողմնորոշումն է կարգավորվում, շատ արագ ես կողմնորոշում, նաև այս կետը, որ ասեցին, ճակատի կետը, որովհետև մոռացկոտությունը ճակատի կետը։ Հոգնել եք արդեն։ Պահում ես մինչև ցավը անցնի։ Որովհետև երբ որ ասում են, պետք է 2 վայրկյան պահել կամ այսպես անել, երբ որ ես այսպես եմ անում, իմ էներգիան, որը արդեն ինքը պետք է գնա իր ճանապարհով, ես դրեցի, վերցրեցի, ինչ եղավ։ Անիմաստ։ Հետո հաջորդն եմ դնում, այլ անիմաստ, սա անիմաստ բան է։ Սա ուղղակի իրոք մերսում է, որ ինքը ուղղակի հանգստացնում է։ Երբ որ դրեցիր, պահեցիր, արդեն այդ նյարդային ազդակները արդեն եկան, բարձրացավ գլուխը հրաման տվեց, այս ամբողջ պրոցեսը եղավ։ Բայց երբ որ ես վերցնեմ դնեմ անընդհատ, այդ պրոցեսը չի կարող լինել։ Շատ կարևոր հարց է անդրադառնանք, այսօր բոլոր գիտեք, որ սմարթֆոնների մեջ են էկրանների հետ ու տեսողության խնդիր է առաջանում, որ կետերին խորտ կտայք սեղմեն, որ տեսողության վերականգնում լինի կամ պահպանում լինի։ Տեսողության համար քնային զարկերակ։ Հիմա կասեք ինչ ամեն ինչը կապում եմ քնային զարկերակի։ Չէ, չես կարող քնես, ընդհակառակը։ Քնային զարկերակ, առաջին հերթին, այս կետը, հոնքի վրա առաջին կետ, 1, սկիզբը, մեջտեղ և վերջ, այս վերջին հատվածը, մատները փոխվում են, դնում ենք ներսից դրեցինք դեպի վերև, լավ խորքային, խորքը, ցավ չկա, կա չէ, պահում ես, մինչև ցավը անցնի, հետո ներսից այս հատվածը, արդեն, հետո նորից վերջը, նույնը այս ներքևի հատվածում, 1, 2, 3, բայց այս ամեն ինչը արվում է պարտադիր այս հատվածը բուժելով,
Այսինքն երբ որ էստեղից գլխի, որովհետև բոլոր այդ կենտրոնները, որ մենք ունենք, ենթադրենք լսողական կենտրոնը այստեղ պետք է բուժել եւ գլխուղեղում է լսողական կենտրոնը, մյուս, նրանք երկուսը իրար հետ կապի մեջ պետք է լինեն։ Աչքերը եւ ծոծորակը։ Պարտադիր։ Հա, ուզում եմ մի հատ շատ լավ բան սովորեցնեմ։ Ուրեմն, երբ որ COVID հիվանդությունը կար, շատ մարդիկ այնքան մեղք էին, որովհետեւ համը կորել էր, համ չունեին, չէ՞, համի զգացողություն, համի զգացողությունը, ուրեմն, հենց այսպես ուղիղ գալիս է, տեսա՞ք, հենց այս հատվածի կետերն, այստեղ։ Սա վերականգնում է համը։ 2-3 օրը արդեն համը վերականգնված է։ Մեր ուսումնասիրությունը բժշկությունն է, ավելի ծանր ոսկրաններից առաջ պարտադիր գինկոբիլովա, արտիշոկ, այսինքն արյունատարանոթները լավացնող, ընդհանրաշնչություն լավացնող պրեպարատներով ողնաշարի կողքով կոնկազու բարձրանում ենք մինչև գլխի հատվածներ եւ ներարկումներ կանում կետային, որոնք 72 ժամ մնում են։ Հիմա դուք ասիք, երբ որ կետով դնում սխում եք, ինքը այդ էֆեկտը չի տալիս։ Այդ դեպքում պրեպարատը կտա էֆեկտը թե չէ, որտեղ դա անոթային հետապա կոչվում է, եւ հետաքրքիր է շատ։ Եթե դուք խորքային անմատապես եք ուզում այդ հարցը լուծել, չի Չէ, խորքային չի, պարզապես որ այաշնորհություն լավանա, որպեսզի բեղորայիք այսինքն պրեպարատները ավելի լավ ներդրում։ Այդ ժամանակ կարող է ինքը օգնել, բայց ենթադրենք դուք ուզում եք, որ այաշրջանառություն կարգավորեք, մշտական որ կարգավորեք, ուղղակի ձեր մեթոդի հենց այդ բահի համար կարող է օգտակար լինել։ Արդեն դուք պետք է տեսնեք, թե քանի հոգու վրա ինչպես է, այսպես։ Դե, եթե մարդը գալիս է մեկ պրոցեդուրայի առանց անոթային էտապի 3 անգամ պիտի գա, եթե անոթային էտապում մեկ անգամ բավական է լինում, որպեսզի դեմքը ձգվի։ Բայց հետագան չի բողոքում, չի ասում։ Չէ, ընդհակառակը լավանում, ուսերը կեցվածքը լավանում։ Պետք է սա էլ անպայման ուշադրություն դարձնել, թե ում մոտ խնդիրներ կան, ում մոտ չկա։ Անհատական բանն է սա։ Որտեղ կետային ամբողջ կետերը բացանում, մինչև մենք իհարկե չենք բացանում մինչև գագա, մինչև ականջի հատված ենք բացանում, բզի ողնաշարի կողքով երկրորդ փողի դադարեցնենք ու արդեն բացվում է աձև եկնում են կետերը մինչև ստեղ են գալիս։ Բայց նու ոչ բոլորը անում, բայց հիմնականում պայելքի ոտքայինով բացանում։ Ինչքան է դեպքում։ Նու նապաժը ինքը, պատկասի 4 մմ-անոց ասեղով նյարդային ողնաշարի կողքով բարձրանալով գնում ենք մոտավորապես 40 կետ ենք ներառում իր մեջ։ Ու մի անգամից կեցվածնել է փոխում, դեմքել է փոխում։ Եթե նույնիսկ պրեպարատ չանենք, տենցել է փոխում, բայց հետաքրքիր է, որ մի կետով ուղղակի ասեղը ծակելով գնում է, որ մարդը ցավ չզգա։ Ուղղակի բանը էլի տարբերությունը այս մեթոդի հետ, ասեղնաբուժության հետ, եթե ասում եմ, մաշկին ծակելու պահն է, Երբ որ մաշկը ծակում եք, այդ ժամանակ լրիվ ուրիշ պրոցես է տեղի ունենում, քան երբ որ ազդում ես։ Երբ որ ազդում ես, այդ ժամանակ մաշկի ռեցեպտորները իրենք ակտիվանում են, ու իրենց արձագանքը մնում է նյարդային համակարգում, որից էլ արդեն ազդակներ բարձրանում են ու ուղեղը հրաման է տալիս։ Այս պրոցեսը մնում է, բայց երբ որ մենք ծակում ենք, դա չի լինում։ Չէ, դե արել են, խփումանները ընդունել եմ օրնի, գիտեմ իր դաժան իսկ ձեր մատերը ամեն ինչը որ հիշում է ափսոս էլ չես անում չէ, հիմա արդեն կա տարիք, որ վերցնում ես անհակ ծարավով, սովորում ես, կա տարիք, որ արդեն տալիս ես, բուժում ես եւ այլը, բայց կա տարիք, որ պետք է արդեն հանձնես, փոխանցես բոլորին։ Հնարավորինս։ Իմանալ գազերը ինչպես կարելի է հեռացնել օրգանիզմից, որ ոչ վնասես, ոչ ունենաս։ Գազեր են առաջանում ինչպես։ Նյութափոխանակության պարտադիր խանգարում, եթե ուղղակի մի օր, երկու օր այդպիսի սնունդի հետ կապված խնդիրներ են, էլի պարտադիր այն կետը, որ ցույց տվեցի, հենց այս ներքերի ենթաստամոքսային գեղձի կետը եւ այստեղ լեղին ծորանա, որ եկա վերջից։ Դա այնպես սրա կողքերը, այստեղ, այս երկու կետը,
Եթե միանգամից կկարգավորվի։ Որովհետև դու երբ որ ուրեմն խնդիր կա ենթաստամոքսային գեղձում, չէ, կապ չունի, բացարձակ։ Պահելու համար, եթե ճիշտ ցավոտ կետը պետք է գտնել։ Հենց գտար, պահեցիր մինչև վերջ, ոչ մի խնդիր, մինչև վերջ։ Գեղունգը պիտի կտրվոսին է։ Այո, ես մի տարի է, որ եղունգներ ունեմ։ Եթե ստեն սխենք, այս մասով, թմբիկով, ապա կտրենք դրա համար։ Բա իհարկե եղունգը։ Մանավանդ ամեն օր դու քեզ օգնելու ես, բուժելու ես, իհարկե, եղունգները պետք չեն։ Դե արդեն տարբեր է, փոխվում է համակարգը։ Արյան հոսքը փոխվում է, այդ էներգիան չես կարողանում ամբողջությամբ։ Ես ինձ շատ լավ եմ զգում, բացարձակապես ոչ մի խնդիր չունեմ էներգիայի առումով, բայց ես շատ հոգնում եմ մկանային, որովհետև երբ որ ես մատս դրեցի տվյալ կետի վրա, ես ամբողջ մարմնով չեմ շարժվելու։ Ես չեմ կարող դնեմ, հետո գնամ այսպես անեմ, ես դրել եմ վերջ։ Նույն դիրքով մնում եմ այնքան ժամանակ, մինչև ցավը, մինչև վերջ արդեն անցնի։ Միակ թերությունը իմ բուժման սա է բուժողի համար, շատ դժվար է, թե չէ ոչ մի խնդիր։ Քնային զարկերակ, պարտադիր։ Երեխաների համար առաջնահերթ ինչ կետեր կան, որ ցանկալի է երեխաներին սովորեցնել։ Ուրեմն ես հիմա մի հատ գաղտնիք բացեմ, ես հիմա ուզում եմ մուլտիպլիկատոր հայերեն, մուլտ նկարող ռեժիսոր, կարող եք օգնել ինձ։ Փոքր տարիքից երեխաները պետք է ծանոթանան իրենց օրգանների հետ։ Երբ ծանոթանան իրենց օրգանների հետ, ընկերություն անեն, իրենք արդեն կխնայեն։ Իրենք այդքան անողոքաբար չեն սկսի ծխել։ Ու ես արդեն սցենարիի մեջ կա կերպարներ, որ գլխուղեղն է հսկում եւ այլն, այս իմ մեթոդը ինչ որ կար, հենց այս ամբողջը կարելի է մուլտֆիլմ անել, թարգմանել բոլոր լեզուներով ու շատ մնայուն բան կլինի։ Ես իհարկե բուժել եմ այդ որ ասեցի 13 օրեկան երեխա, հենց այդ երեխայի հետ նույն ձևով նույն կետերի վրա էի աշխատում, նույն, մեծ մարդու նման։ 4 օրում է բուժվել այդ երեխան, շատ արագ, երեխաները շատ արագ են բուժվում։ Շատ լավ կլինի, իհարկե, որ նրանք իրար իմանան, որտեղ օրինակ չինացիների խումբ կար, մեկ եք տեսնում այդ տղան սենց ինչ-որ իրան բաներ անում, հետո սենց ինչ-որ սենց զգացի, որ ինքան իր համար ենքան սովորական է։ Շատ սովորական։ Ու զգացի, որ այդ երևի մի 20 տարեկան էր, ինքն փոքրուց էդ է արել, այդ ասած այդպես։ Նույնը ոնց ջուրես խմում, շատ կարևոր է։ Այս կունե մի քանի հասարակ կետեր, օրինակ դասի ժամանակ քունը տատանում ինչ անես, շատ իհարկե պետքական բան կլինի, կարողանայինք օգտագործենք այդ ձեր գիտելիքները արտակարգ կներ մեր հայազգի համար, ինչի՞ չէ։ Դե, պետք է։ Իսկ իրան գիտեն, իրանց մոտ էդի շատ լավ ովասխում, էներգիան շատ կապ ունի, բայց կարող եք դուք էլ պարտադիր, ոչ մի, երբ որ մի քանի անգամ արդեն դուք աշխատում եք, պահում եք ձեր վրա, ինչու եմ ասում, պետք է դուք ինքներդ անեք, որովհետև մասնագետը միշտ ձեր կողքին չի լինելու, բայց ու հենց այդ պահին չի լինելու։ Դուք եթե մի քանի օր անընդհատ աշխատում եք, դուք ստիպում եք, որ այդ էներգիան արդեն անոթները սկսեն ակտիվանալ եւ արյունը սկսի նորմալ շարժվել։ Անաշրջանառությունը արդեն կարգավորում եք։ Կարծում եմ շատերին էլ գա այդ ակշտի, հիմա չէ, կարծես մի քիչ շատ մոդայիկ է դարձել, anxiety-ն ոնց են ասում։
Անա, որ կարծես, հայ շունչ, կտրվում խառնում ես պանիկայի ատականներ։ Այդ ժամանակ օրինակ մարդկանց իմանա, թե մենակ ինչ կարելի է անել, ինքը քեզ։ Այս կետը միշտ բոլոր այդ խնդիրները շնչառական այդ ամբողջը միայն այդ կետը միշտ է այսպես։ Ինձ արդեն ասում են, որ բավական է գնանք մի բան ուտել։ Մի րոպե, բայց Մաշիջան, նախ շնորհակալություն։ Բայց եկեք ու շնորհակալություն։ Մեր հյուրը լավ շեշտեց, որ մեր Անահիտը ունի մի հատ նոր շնորհ, որը էլ ավելի արդյունավետ ու էլի հետաքրքիր է, քաղցր շնորհք ու երևի քաղցրի շնորհքը գրքի բացման սկիզբ է, որ քաղցրով այդ գիրքը սարքրելու ինքը վերջում հանձնի ու ճիշտ կլինի քաղցրը ստեղից սկսենք հյուրասիրել մարդկանց, ներկայացնենք մաքուր շոկոլադ է սարքում ու անմահական է ու շատ գիտափորձերի արդյունքում է ստացել, որ մեջը չլինեն հանկարծ հավելումներ, մեջը շաքար չլինի, շատ sense պատրաստակամուներին է մոտենում, անգամ շատ դասընթացների գնալուց հետո ամեն անգամ ասում են իրանք սխալ են, գիտես, բաց բան էին մեջ օգտագործում, բաց այդել է, դա ճիշտ է ու ինքը ստացել էր իր ճիշտ շոկոլադը, էլի։ Բայց մի հատ պատճառը ասեմ, ինձ սովորացրել է Անահիտը, որ ինձ ծանոթացեք, ինձ անընդհատ ասում էր, բանը, դու չես ուզում մի հատ նայես, թե շոկոլադը ոնց են պատրաստում, ասում եմ, չեմ են մտածում էլի դրա մասին, բացարձակ, ու մի օր արեցինք, ու ես այդպիսին եմ պայտարատություն եմ, մի անգամից մտա այդ ինվորմացիայի մեջ, բայց եկեք դուրս գանք, լավ։